Ռուսաստանը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում տարածել է Սիրիայի վերաբերյալ նոր բանաձև, սակայն, ինչպես հայտնում են արևմտյան դիվանագետները, փաստաթուղթը կրկին չի դատապարտում Սիրիայի նախագահ Բաշար Ալ-Ասադի գործողությունները։ Ինչպես հաղորդվում է, սպասվում է, որ հավաքվելու են անվտանգության խորհրդի անդամ 15 երկրները Ռուսաստանի առաջարկած տեքստը քննարկելու համար։ Անվտանգության խորհուրդն արդեն մի քանի ամիս է չի կարողանում ընդունել Սիրիայի վերաբերյալ բանաձևը, որը կբավարարի բոլոր կողմերին։ Արևմտյան երկրները պահանջում են վճռականորեն դատապարտել ընդդիմության դեմ Սիրիայի վարչակազմի ռազմական գործողությունները, մինչդեռ Ռուսաստանը առաջարկում է բանաձև, որը հակամարտության բոլոր կողմերին կոչ է անում դադարեցնել բռնությունը։ Երկուշաբթի ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Պան Գի Մունը Սիրիայում ստեղծված իրավիճակն անվանել է անընդունելի եւ կոչ է արել անվտանգության խորհրդին այդ հարցին վերաբերել ամենայն լրջությամբ։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հայտարարել է, որ ԱՄՆ-ի, Եվրամիության, Իրանի դեմ սահմանված պատժամիջոցները բավարար չեն, որպես այդ երկրում միջուկային ծրագրի դադարեցման ուղղված քայլեր հաղորդում է Ալ-Արաբիան։ Իսրայելի վարչապետը հանդես է եկել հետևյալ հայտարարությամբ, որն ավելի շատ առաջարկ է հիշեցրել։ Քանի դեռ իսկական եւ արդյունավետ պատժամիջոցներ չկան Իրանի նավթարդյունաբերության եւ կենտրոնական բանկի դեմ, ոչ մի իրական արդյունք չի լինի Իրանի միջուկային ծրագրում։ Նեթանյահուն նկատել է, որ ներկայիս պատժամիջոցները վնասում են իրանցիներին, բայց ոչ այնպես, որ կարողանային դադարեցնել Իրանի միջուկային ծրագիրը։ Վարչապետին զուգահեռ Իսրայելի արտգործնախարարն էլ կոչ է արել այնպիսի պատժամիջոցներ կիրառել, որոնք կխեղդեն Իրանի միջուկային հավակնությունները։ Հունվարի 16-ին 3 ռումբ է պայթել Նեապոլում Էկիտալիա պետական ընկերության շենքի դիմաց, որը զբաղվում է ժամանակին չվճարված հարկերի եւ տուգանքների հավաքմամբ։ Ինչպես հայտնում է Reuters գործակալությունը, վկայակոչելով տեղի ոստիկանությանը, պայթյունի հետևանքով տուժածներ չկան։ Ոստիկանության խոսքերով դեպքի վայրում չեն հայտնաբերվել գրառումներ կամ այլ ցուցումներ, այն մասին, թե ով կարող է ռումբ տեղադրել։ Հիշեցնենք, որ 2011 թվականի դեկտեմբերի 9-ին Էկիտալիայի տնօրենին ուղարկել էին նամակ, որը պայթել էր նրա ձեռքում, արդյունքում նա ստացել էր ձեռքի վնասվածք եւ խուսափել էր տեսողության կորստից։ Նավաբեկության ենթարկված իտալական Կոստա Կոնկորդիա նավից ստով լցվող հեղուկը վառելիք չէ։ Այս մասին, ինչպես հաղորդում է Armen Press-ը, Հռոմում հայտարարել է շրջակա միջավայրի նախարար Կորադո Կլինին։ Կատարված զննումների հիման վրա չի կարելի ասել, որ վառելիքի արտահոսք է տեղի ունենում, նշել է նա, ճշտելով, որ թափվող հեղուկը, որի մասին ավելի վաղ հաղորդվել էր, յուղանման նյութ է։ Այնուամենայնիվ, Ջիլիո կղզու արգելոցային ջրատարածքում, որի ափերի մոտ խութերին բախվելով կողքի վրա շրջված է նավը, բնապահպանական աղետի սպառնալիքը պահպանվում է։ Առանձնակի մտահոգություն են հարուցում նավի շարժումները, ինչը կարող է հանգեցնել դրա հավասարակշռության խախտման եւ բաքերի ճեղքերի առաջացման, որոնցում այս պահին կա 2300 տոննա վառելիք։ Կլինին հայտարարել է, որ Կոստա Կրոչերը ընկերությունը, որը նավի սեփականատերն է, պետք է 48 ժամում ներկայացնի բաքերից վառելիքի պոմպահանման գործողությունների ծրագիրը։ Այսքանն այս ժամի համար, շարունակեք հետևել Arm Radio FM 107-ի ծրագրերին եւ մասնավորապես ունկնդրեք կեսօրը Կարինե Տոնոյանի հետ։ Մինչ հանդիպում։